Round 36, Saint Hope. Professional keeper sportsman Tanki Onen Khao. Veteran, champion. Yaraki bronze medal akir. 2 անգամ կիսլատը եւ 5 անգամ գլադիատորի հաղթող, նախկին օպերատոր եւ դուելյանտ, յութուբեր եւ այլ խաղերի CR gamer։ Տենց սկսենք իր պատմությունը ամենասկզբից։ 1997 թվականի հուլիսի 25-ին ծնվել է Հովանեսը։ Փոքր ասակից սիրել է սպորտը, զբաղվել է լողով, թենիսով, ֆուտբոլով։ Դեռ վաղ հասակում արդեն հետաքրքրվում էր համակարգչային խաղերով եւ հաճախ էր լինում համակարգչային ակումբներում։ Իր առաջին համակարգիչը ձեռք բերելուց հետո գնաց FIFA 2009 խաղը։ Խաղն իրեն շատ էր դուր եկել։ Նա FIFA-ում խաղում էր մրցակցային ռեժիմներ։ Հետագայում, երբ Հովան 17 տարեկան էր, ավելի կոնկրետ 2012 թվականի փետրվարին, Բաքուն իմացավ Tanki Online խաղի մասին և որոշեց փորձել։ Առաջին ակաունտը դարձավ Հովո Ասատյանը։ Նա այժմ դեռ չգիտեր, թե ինչ է խաղային նիկը, և դրեց իր անուն ազգանունը։ Ահա իր ամենաառաջին սկրինը խաղում։ Մի քանի ամսից նրա առաջին ակաունտը արգելափակեցին շիտ օգտագործելու համար, և նա սկսեց խաղալ իր ընկերոջ ակաունտով, որին ինքն էր Բերո բտմը։ Մի անգամ առաջին սերվերում տեսնելով գովազդ, փորփրեց և հայտ ուղարկեց առաջին պատահած կլանին։ Նրան ընդունեցին Saint Hall-ը, Saint Eve-ը և Arsen 225-ը։ Առաջին երկուսի նիկերը տեսնելով, նա ստեղծեց իր ակաունտը Saint Hove Auno։ Բերո բտմն հանձնեց իր ընկերոջը և սկսեց խաղալ Saint Hove-ով։ 2013 թվականի սկզբում Սենթին հրավիրեց Լորդինուսը, SNG Clan, որտեղ խաղում էին դեռ չբացված Ամփայդի մի քանի խաղացողներ։ 2 ամիս խաղաց հետո այդ խաղացողները հավաքվեցին և ստեղծեցին հետագա շատ հայտնի դարձած Ամփայդ Clan-ը, նույն ինքը ԽՊՆ-ի բաժնը։ Եվ հենց այդտեղ տղաները շահեցին հենց առաջին մրցանակային 3-րդ տեղը, մեծ առաջնությունում, դա Top Dream Team 6-րդն էր։ Բոլորը ապշած էին, թե ինչպես նորաբաց հայկական Clan-ը, որտեղ խաղում էին ոչինչ չասող նիկերով խաղացողներ, կարողացան հասնել play-off և հաղթել այդ ժամանակվա ամենաուժեղ թիմ համարվող Ghost-ի կլանին։ Այդ ժամանակ էլ առաջին անգամ Saint Hove-ին և ընկերներին ուզ միացնող ցուցադրեցին։ Ага, механика отряд из рапакчиц. Нажимай. И давай смотри, атака Сейнхов на нитре броне сейчас через город отправляет. Правочник сейчас, если спрыгнет с моста, это будет чудовищная ошибка, потому что если он не даст рельсу по Сейнхову, никто уже не спасет этот флаг. Он готовится рельсу дать. И он не дал, смотри. Куда он дал рельсу? Видимо, ну, он никуда. Решил, что Сейнхов сам ошибется, но Сейнхов просто никуда не стрелял и спокойно увез флаг. Нет, браво, просто Сейнхов. Его никто не видел. То есть он зашел через город, и не было респов. Да-да-да, и... справочник мог что-то сделать, но он и решил... И вот смотри, да, на броне сейчас подхватил, наверное, все правильно делают игроки. Очень хорошо действуют сейчас хпшки, браво, это доставка флага, это 1-1. Браво, Сейнхов, на этот раз... Айс Арашнутюни из Ворожамаракето, Ворожхантинери Пачаро, Сейнхова Лекуме Ампрайде. Եվ գնում իր շանապարով։ Փոխելով մի քանի կլաններ, հասնելով ոչ պակաս լավ հաջողությունների, մտնում է top 16 Սենտուրիոն կլանով MC8-ի արդյունքներով։ MC8-ից հետո Սենթովը որոշել էր վերջնական լքել պրոյեկտը և կիբերսպորտը, բայց հենց այդ ժամանակ Tanki Online-ը հայտարարում է Starladder-ի հետ համագործակցության մասին։ В жизни проекта начинается без преувеличения новая веха – появление танков онлайн на StarLadder TV. Это крупнейшая киберспортивная площадка в СНГ и одна из крупнейших в мире. На ней проходят соревнования по самым популярным играм – League of Legends, Dota 2, Counter-Strike. Это и онлайн-турниры, и крупные офлайн состязания. Хайтни, Рэнди Ордени, Клхаворица. А, механик Адвер. Вот они сейчас вдвоем будут заходить, неплохо с Сейнхов. Ну, ребята, да? Уже идут ва-банк, они понимают, что терять им нечего, нужно пытаться увозить, и Сейнхов уходит уже на 100-метровку. Лонсдейл блокирует Чудо-Файр, убивает его. Уже почти в тылах Сейнхов, нет перехвата, нет контратаки. Должны поставить Ибица и Сейнхов. В тылах очень спокойно он идет, да, никто уже не помешает, сейчас будет буквально... Заезжать 1-2. Այդ կանոմ առաջացան խնդիրներ, եւ Հովոն առաջին իսկ տրանսֆերային պատուհանի բացելուց հետո վերադարձավ իր հարազատ ԽՊՆ-ի բաժնը, որը վերանվանվել էր Ամփրայդ, որը առաջին սեզոնում գրավեց 5-րդ հորիզոնականը։ Հենց Ամփրայդում Սենթ առանձնացավ իր դիպուկ եւ ագրեսիվ խաղով, եւ Շայս Տանքս Էմպայրի կազմակերպած մրցույթում ունեցավ 100%-անոց դիպուկություն, դարձավ 250,000 խաղային կրիստալ, եւ այդ պահից մեծ հայտնություն ստացավ պրոյեկտում։ Ладно, посмотрим. Пока статистика. И Сейнхов. 100%, друзья! 100% точности! 3454 урона
и 16 кило. У нас есть победитель, о-о-о! Дамы и господа. Ну что ж, придется имперцам теперь таки раскошелиться на 250. Слушай, кристаллов. А он сам вообще замечал то, что он столько настрелял, нет? Не знаю, не знаю. Надо будет обязательно. Но все-таки Сейнтхоф не только увозил и возвращал, он еще и оформил 100% по 3500 домашки. Опять сюрпризы у нас в Стар-серии, чему мы очень рады. Браво! И мы джайлот, а теперь же на контримитем хави жаманак, а вот товарный материал по войску. Լսելու տղաների դրամադրվածությունը հաշելի օրեն զարմանում է, լսելով Արագևորքյանի Արցախ երգը, որը Սենթովի մտահղացումն էր. Обязательно нужна победа в этом раунде. Ну, идем к Карм Прайд на несколько минут. Նաև շահեց իր առաջին մրցանակային գույները՝ գլադիատոր և կիսլատը։ Երկրորդ սեզոնից առաջ մի քանի խաղացողներ լքեցին Ամփրայդը, և Հովոն նույնպես որոշեց տեղափոխվել Մեկայ կլան։ Ստացավ առաջարկություն Այիդ կլանից, և այնտեղ ցուցադրեց իր խաղի ողջ հզորությունը խմբային փուլում, որտեղ գրավեցին երրորդ տեղը և անցան պլեյոֆ։ Везёт неплохо Сейнтхоф нафармил где-то и да и нитру. Уходит на фланг и все, остается уже в зоне сейва. Ушел еще от одного преследователя, не попадет по нему. Fair Legend, да, промах. И флаг уходит тоже из его базы. Отлично. Нет, есть возврат, друзья. Будет открыт счет в этом раунде. Айда опять впереди. Знаешь, при должном сопровождении можно что-то и выжить из этого. Нет, флаг... попадание по Immortal Hero не рискует. На блок Сейнтхоф. Отличная игра от Сейнтхофа. Просто затащил в эпизоде. Рэнди Ортон ставит и грамотная игра от Аидов выводит их вперед. Բայց Սենթովը ցավոք չկարողացավ ներկա գտնվել պլեյոֆին նավասադիսկում, բայց Այդի իր ոչ ամենաուժեղ կազմով կարողացավ գրավել պատվավոր երրորդ հորիզոնականը, շայլով $5,000 և բրոնզ։ Քչերը կիմանան, որ օգոստոսին ընդամենը 10 օրվա ընթացքում նա փոխեց 3 նիկ՝ Այլանդակ, Ռուդիհով, Հայ Սենթով, և ի վերջո վերադարձեց իր օրիգինալ նիկը։ 2015 թվական, երրորդ սեզոնի սկիզբ, Այդը շատ վատ էր սկսել սեզոնը և նույնիսկ մտքեր կան լուծարել կազմը։ Սենթովը որոշում է ժամանակավոր տեղափոխվել Epic Guards. Նա այնտեղ լասկսեց հենց իր առաջին խաղը. На Дани Тросынков будет заходить на флаг, он активен сегодня. Опять же, очень сильно получается на лесу, но есть уже встречи тиммейтов, и эпики должны увозить их тряпку. Сейнтхоф, как всегда, легких путей. Да ты знаешь, он уже три раза успел приехать на чужую базу, и он увозит. Тут есть Ранзер, который ему просаппортит, и смотри, какой вновь тернистый путь выбирает этот парень. Да, он остается на смоку, но ты знаешь, нужно дать ему должное. Он как атакер просто шикарный, и у него вот это вот очень часто срабатывает. Он пользуется своим чутьем, вот именно атакерским, и оно у него действительно, мне кажется, знаешь, что вот фантастическое. Сентанур Тими Вош Луш Драма Дрючан Пачаров, и этот сезон на Вартуме Йотер Торизонакан. Ворит Анми Чапесето, Чорт Сезон из Газбис, Верадарнуме Айд. Ստանլադերը այժմ հայտարարում է, որ պլեյ-օֆը կարանալու է Մոսկվայում, Մոսկվա Կիբերսպորտ Արենայում, և այդ թիմի տղաները իրենց ողջ ուժը կենտրոնացնում են այդ առաջնության վրա, և ի վերջո դուրս գալիս պլեյ-օֆ, որը սպասում է Մոսկվայում կարանալիք պլեյ-օֆին, ովը նույնիսկ արդեն մեկնել էր Մոսկվա, և Մոսկո Կիբերսպորտ Արենան հանկարծակի հայտարարում է փակվելու մասին, ու Ստանլադերը որոշում է պլեյ-օֆը անցնացնի օնլայն ռեժիմով, ովը դարձել չմասնակցեց պլեյ-օֆին, քանի որ կարող էր խաղալ միայն համակարգչային ակումբից, և մնացած տղաներն ավելի պատրաստված էին ֆինալներին։ Ահա տեսեք, թե ինչպես է ովում Մոսկվայում մարզվում։ Այդը սկսեց շատ վստահ, հաղթելով Epic Guards-ին 4-0. Հետո կիսաեզրափակչում շատ տհաճ պարտություն կրեց Օլինից. Վերջին որոշիչ պենալտի ռաունդում Հովոն մասնակցություն ունեցավ. Ահա այդ կադրերը. Это мы. Сейнтхоф пишет: «Бог с нами». Ну не удивительно, что Сейнтхоф вышел. Бог. Не удивительно, что Ара вышел. Вот он, московский парень. И подмосковский бит сейчас будет. Добрался таки до компьютера сквозь пробки, сквозь тернии и преграды. Сейнтхоф.
и появляется на карте. Правильно или нет выпускать неразыгранного игрока, я не знаю. Не но... уверен я тоже, но ну и что? Дело. Ангелы и демоны. Азамат, Сынхов, Kills on Wheels, Hellrider. Сыны практически победителями из этой дуэли. Азамат перевернут, Месси его прижимает. Какая игра от Олынов. Оскар успеет, везет победный фланг. Успеет Оскар увезет, спрятаться. Доставит. Олыны, вот они! В суперфинале, друзья! Суперфиналисты четвертого сезона определились, Олыны! Айде грабе сьорд хоризонакана. Тарса шайлов инказа рамана доллар. Бронз и гладиатор. Искето, танки онлайн айтарме старладере тир пайманагри хазума. Пасадрере ворир болор финансакан ресурсне нугуме танки икс хави вера. Са сейнтови каререн тарав депи анкум. Пайсна спаселов нор сезонин, Եվ մարզադիճակը չկորցնելու համար 4 սեզոնի իր հաղթազգումարով գնեց նոր հզոր համակարգիչ։ Նա սկսեց նկարել հետաքրքիր վիդեոներ, let's play-ներ, gameplay-ներ, streamer։ Իր փորձը փոխանցեց նոր խաղացողներին։ Սորեցեց ճիշտ խաղալ, նկարեց նաև այլ հետաքրքիր խաղեր։ Tank Online-ի կողմից կազմակերպեց մի քանի турնիրներ, օրինակ Freestyle-ը և Master of Swords-ը, որոնց հովան որոշեց չմասնակցել, քանի որ շատացել էին չիզերները և մրցանակների մեջ չկար ռեալ գումար։ 2016 թվականի մարտի 25-ին դարձավ օպերատոր։ Նույն տարվա ապրիլի 4-ին նրա շտորեցին վետերանի պատվավոր կոչում իր թիմային հաջողությունների համար։ Մայիսի 5-ին դուրս եկավ օպերատորներից իր ցանկությամբ։ Ամբրանը թողեց պրոյեկտը և YouTube-ը։ Աշնասկզբին վերադարձավ YouTube, մեկ տարի անց վերադարձավ Kibersport և հայտարարեցին, որ վերջապես քիչ թե շատ նորմալ առաջնություն է սպասվում M-Chain-ը։ Մտա Synergy Clan, որտեղ խաղում էին շատ ընկերներ և ծանոթներ։ Synergy-ի հետ հաղթահարեցին գլիցերի մեծ մասը, M-Chain-ի մեկնարկից առանց որևէ պարտության խմբային փուլում դուրս եկան play-off, որտեղ ճախճախիչ հաղթանակ տարան Revolution-ի, այնուհետև այդ պահին ամենաուժեղ թիմ համարվող Invincible-ին, և դուրս եկան Grand Final. Grand Final-ում Synergy-ն հանդիպում է Kenstap-ին և դառնում չեմպիոն։ Ինքը Saint-Hove-ը դարձավ 2016 թվականի երկրորդ կեսի լավագույն հարձակվող և խաղացող։ Այսպիսով նրա տիտղոսներին ավելանում է երկար սպասված չեմպիոնի տիտղոսը։ M-Chain-ի ավարտից հետո Saint-ը մեկնեց Մոսկվա հանգստանալու և վերադառնալու պես կազմակերպեց stream, որտեղ հայտարարեց իր տանկային և YouTube կարիերայի ավարտի մասին։ Իմիջիալես նա արդեն կազմակերպել է մի քանի ֆան հանդիպում, որտեղ շփվել է երկրպագուների հետ։ Իսկ այսօր դուք իմացաք, թե ինչպիսին էր Saint-Hove-ը մինչև հայտին դառնալը։ Նա իր փառահեղ կարիերայում արեց ամեն ինչ, հասավ իր նպատակներին։ Այսօրվա համար պատրաստել է այսքանը, եթե դուր եկավ նոր ֆորմատը լայք դրեք և գրեք, թե ում մասին կուզենայիք տեսնել հաջորդ վիդեոն, դասետեր AMG Project-ը, stay tuned.